Շնորհակալություն, պարոն վարչապետ, երբ դուք հայտարարում եք, որ ձեր որդիական խոնարհումն եք հայտնում, այդ ցանկը ստորագրած հոգևորականների ցանկին ծանոթ եք, այնտեղ օրինակ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանն է, Առաքել արքեպիսկոպոս Քյարամյանը, Վազգեն Միրզախանյանը եւ այլ հոգևորականներ։ Դուք տեղյակ եք նրանց մասին, օրինակ, ինչ հրապարակումներ կան մամուլում, նույն Նավասարդ Կճոյանի հետ կապված այդ Բենթլիների օֆշորային պատմությունը, անմեղության կանխավարկածը իհարկե պահելով, Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի զավակ ունենալու մասին հրապարակումները, ի դեպ գուցե նաև ճանաչեք, Վազգեն Միրզախանյանի հետ կապված հրապարակումները, այսինքն ձեզ համար ընդունելի է Սրբության Սրբոց Մայր Աթոռը ազատագրել այն անձանցով, որոնց մասին էլ կուսակրոնության ուխտը խախտելու վերաբերյալ տեղեկություններ կան։ Ես ասել եմ, որ մեր Սրբության Սրբոց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը ազատագրելու գործին կարող է մասնակցել Հայաստանյայց Առաքելական Եկեղեցու ցանկացած հետևորդ, ով մկրտված է եկեղեցում, եւ դա վերաբերվում է բոլոր քաղաքացիներին, եւ բոլոր քաղաքացիների մեջ կարող են լինել բազմաթիվ քաղաքացիներ։ Ես մի րոպե, եւ ես շատ կարեւոր եմ համարում, որ այդ թվում ես բոլոր քաղաքացիների անձնական գործերը չեմ ստուգում։ Ինչ վերաբերվում է ձեր ասածին, ես առաջ եմ քաշել այն օրակարգը, որը վերաբերվում է Հայաստանի Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգմանը, եւ մենք պետք է գնանք այդ բարենորոգման ճանապարհով։ Որևէ հարց հնարավոր չէ լուծել առանց բարենորոգման ճանապարհով անցնելու, եւ ես ողջունում եմ ցանկացածի պատրաստակամությունը այդ բարենորոգման ճանապարհով անցնելու։ Եթե հիմա դուք հարցնեք, հիմա Կտրիճ Ներսիսյանն էլ կարող է մասնակցել այդ բարենորոգմանը, ես կարծում եմ, որ ինքը իր մասնակցության բոլոր շանսերը սպառել է, եւ նա պետք է ուղղակի ազատի մեր Սրբության Սրբոց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Հաջորդ հարցը Արմենպրես։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես ասացի արդեն, որ բարենորոգման Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգն է դրված սեղանին, եւ այդ նորոգման օրակարգը պետք է իրականացվի։ Եւ ես ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր պատրաստ են այդ նորոգման օրակարգին մասնակցություն ունենալ, աջակցել այդ նորոգման օրակարգին, որովհետեւ եթե այդ նորոգման օրակարգը տեղի ունեցած լիներ, այդ բոլոր պրոբլեմները, որոնք մենք այսօր քննարկում ենք, այդ պրոբլեմների առնվազն մեծ մասը տեղի չէր ունենա, գոյություն չէր ունենա։